եւ հետո պետք է լինի հանձնաժողով, որը որոշի արդեն թե որ ուսանողն է համապատասխանում այն չափանիշներին, որ տրված են կրթությունը շարունակելու կամ բակալավրում կրթություն ստանալու հնարավորություն ունենալու համար։ Այստեղ կան մի քանի կարևոր խնդիրներ։ Նախ նշենք, որ այդ բանալու համակարգը քննարկումների ժամանակ մետրանից մեկը առաջարկեց բնագիտական թերմինների կառուցիչ, բայց դա չառաջարկվեց որպես վերջնական տարբերակ, դա այլ ընտրանք էր, որ հնարավոր դրա շուրջ մտածել, այդ գաղափարը կարծես թե վերցրել է։ Մյուսը վերաբերում է արդեն չափանիշներին, թե այդ 100 բանալու համակարգում ո՞ր չափանիշները պետք է լինեն, այն չափանիշները, ոնցով 100 բանալու համակարգը պետք է ամբողջանա, այսինքն օրինակ գիտական հոսված գրելու համար այսքան բան, գիտաժողովի մասնակցելու համար այսքան բան։ Նշեմ, որ շատ գիտնականներ, դասախոսներ կրթության փոխակերպի ընդհանրապես այդ չափանիշներին դեմ են։ Նշում են, որ ուսանողներին չափանիշները չափելը դա մասնագիտական վերաբերմունք չի, դա հնարավորություն չի լինել բացահայտել ուսանողների պոտենցիալը գիտական դառնալու կամ լավ սովորելու։ Եվ մյուս ամենագլխավորը երևի թե այս որոշման կապը վերաբերում է հանձնաժողովին։ Հավանաշմը որ վերջնական որոշումը կայացվել է հանձնաժողովում, բայց այստեղ կա շատ լուրջ խնդիր, հասարակության մոտ պետական քաղաքական ինստիտուտների նկատմամբ կա ստարության որոշ բացել մակարդակ, ու այն մտավախությունը, որ նույնիսկ եթե ձևավորվի շատ լավ օրենք, շատ լավ որոշում, այսինքն այն հիմքը, որի վրա պետք է որոշումը կայացվի, դա վճռական չի լինի, քան վերջում որոշումը կայացնելու հանձնաժողովում, այսինքն որքան էլ որոշումը լավը լինի, այն ամենայն դա չի ենթադրում, որ այն բավարարելու ուսանողների շահերը։ Դա մյուս խնդիրը կապված է հանձնաժողովի հետ, ու այս մտավախությունը մենք ունենք, ու հանդիպումների ժամանակ առաջարկել ենք, որ հանձնաժողովը չլինի ներկայացված միայն կրթության գիտության նախարարության աշխատողների կողմից կամ պաշտպանության նախարարության կողմից, այլ այնտեղ ներկայացված լինեն նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։